Հայհոյանքները ողեկցվող այս միջադեպը տեղի է ունեցել հունիսի 4-ի գիշերը Սարյան փողոցում, Երևանի գինու օրեր փառատոնի ժամանակ։ Քաղաքացիները դատելով տեսանյութից ոչ թափ վիճակում են եղել։ Ոստիկանի հասցեին հնչած հայհոյանքին հաջորդում է կարմիր բերետավորի հարվածը։ Երիտասարդը հարվածից ընկնում է գետնին։ Ոստիկաններին ու քաղաքացիներին որոշ ժամանակ չի հաջողվում նրան ուշքի բերել։ Տեսանյութը մեծ աղմուկ է բարձրացրել համացանցում, և սա ընդամենը օրեր անց մեկ այլ տեսանյութի հրապարակումից, որում ոստիկանության Տավուշի մարզային վարչության Դիլիջանի քրեական հետախուզության բաժանմունքի պետ Արսեն Ղայթմազյանը բրունցքով տասնյակ հարվածներ է հասցնում հյուրանոցի 17-ամյա աշխատակցին։ Անչափահաս տղան նրանից պարզապես պահանջել էր վճարել վարձակալած սենյակի համար։ Ի տարբերություն այս դեպքի, հունիսի 4-ին ոստիկանների ու քաղաքացիների միջև տեղի ունեցած միջադեպի ժամանակ քաղաքացիները թեև հայհոյում էին, միևնույն է, իրավապաշտպանները ոստիկանի նման գործելավ ոչ նանընդունելի են համարում, դա որակելով հայտարակություն։ Հայհոյանքները, քանի դեռ չեն հատել խուլիգանության գիծը քրեական օրենսգրքի, մեծ հաշվով պատժելի չեն։ Նույնիսկ եթե այդ քաղաքացին հանցագործ էր, նույնիսկ եթե ինքը հանցագործություն էր գործել, չի նշանակում, որ չդիմադրող քաղաքացուն կարելի է բոքսով հարվածել դեմքին և ուղղակի տապալել գետնին։ Այսինքն ոստիկանը կարող է որոշ դեպքերում ֆիզիկական ուշք իրարել, բայց երբ որ քաղաքացին դիմադրում, օրինակ եթե ոստիկանը փորձեր քաղաքացուն բերմանի ենթարկեր քաղաքացին դիմադրեր, և ոստիկանը քաղաքացու ձեռները սենց վռացներ, որպեսզի ձեռնաշղթա հագցներ, դա կլիներ իրավաչափ ֆիզիկական ուշ։ Բայց այս դեպքում ոչ փորձում էր բերմանի ենթարկել, ոչինչ, ընդամենը ինչ-որ տենց քուչի մակարդակի բան էր, էլի, քաղաքացին ոստիկան հայհոյեց, ոստիկանը բրունցքով հարվածեց դեմքին։ Ինչպես պիտի վարվեր ոստիկանը, արդյոք ուժի կիրառումն այս դեպքում արդարացված էր, հետաքրքրվել ենք քաղաքացիներից։ Հարցված բոլոր քաղաքացիները անթույլատրելի են համարում ոստիկանի կողմից ծեծի լեզվով հարցերին լուծում տալը։ Ծեծելը լավ չի, շատ վատ։ Վատ։ Հայոելու համար ինչ պիտի անի։ Ոստիկանը ձերբակալիչ ծեծի։ Վերջի դեպքը չեմ տեսա, չեմ կարող ասեմ, բայց այն 16-ամյա երիտասարդի պահով կարամ ասեմ, որ այդպես ոստիկանին պետքա դիտարկել իր նպատակահարմարությունը, հա, մնալու համակարգում։ Քաղաքացին պիտի կարգի հրավիրեն, բայց ոչ բռունցքի ուժով։ Չէ, քաղաքացին վատը բան արեք, կարեմ բռնեն, տանեմ, ոչ թե ծեծը։ Ինչ անի ոստիկանը, չի գիտեմ այդ դեպքում ինչ կարա անի։ Բայց բռնությանը դեմ է։ Իհարկե։ Ոստիկանը ծեծելու իրավունք չունի։ Ոստիկանը կարա ծեծի միայն այն ժամանակ, երբ որ վտանգ է սպառնում ժողովրդին և կա դիմացը զենք կամ սառազենք։ Մնացած դեպքերում պետք է բերման։ Իրանք չունեն, ցավը տանեմ։ Կնոջը որ անում են, ինչ ասեմ, ծնող որ չթողնեն գնա իր երեխայի շիրիմին։ Եթե քաղաքացին իրան ոստիկանի նկատմամբ հարգալից է բանանում, վիրավորում է ոստիկանի ինքնասիրությունը, կարող է։ Խաղը հարված է, ծեծել։ Ոչ թե ծեծել, այլ ուժ կիրառելով զսպել քաղաքացին։ Ծեծելու իրավունք չունի, բնականաբար, հեսա քաղաքացին էլ իան նորմալ պահի։ Ոստիկանը ինչ իրավունք չունի մարդ ծեծել։ Ես քանի օր ցույց էին տալի։ Հա։ Դա մարդկային առաջ չէր դա։ Այս դեպքով նախաձեռնվել է քրեական վարույթ պաշտոնատար անձի կողմից ծառայողական լիազորությունները չարաշահելու կամ անցնելու հոդվածով, որը կատարվել է բռնություն գործադրելով կամ դրա սպառնալիքով։ Քաղաքացուն հարվածած ու վերջինիս գետնին գցած ոստիկանի ծառայողական լիազորությունները ժամանակավորապես դադարեցվել են։ Իրազեկ քաղաքացիների միավորման ծրագրերի համակարգող Դանիել Հովանիսյանը ոստիկանության բարեփոխումների համակարգող խորհրդի անդամ էր, դադարեցրեց համագործակցությունը, երբ Վահե Ղազարյանը նշանակվեց ներքին գործերի նախարար։ Մեր բարեփոխումը կարմիր բերետավորներին չի հասնում։ Վստահ է, հանրությունն այս դեպքի մասին եւս չեր իմանա, եթե տեսանյութը չտարածվեր։ Ինչպես եղավ օրինակ Արսեն Ղայթմազյանի կողմից անչափահասին ծեծի ենթարկելու դեպքը։ Սա է պատճառը, որ չկա հստակ վիճակագրություն, թե քանի քաղաքացի է ծեծի ենթարկվում ոստիկանների կողմից։ Տեսեք, այդ դեպքերի մեծ մասը, երևի 90%-ը, ոչ հանրությանն է հայտնի դառնում, ոչ էլ ինչ-որ տեղ արձանագրվում է, որովհետև ոստիկանական համակարգը անում է ամեն ինչ, որ այդ դեպքերը որևից այդ չարձանագրվեն, թե հրապարակային, թե ոչ հրապարակային։ Եվ այս պատճառով շատ դժվար է ունենալ հստակ վիճակագրություն։ Իոնիսյանն ասում է, այս տարվա առաջին 4 ամիսների ընթացքում կարգապահական դույժերի 64%-ը պարեկային ծառայողներինն է։ Այն դեպքում, երբ նրանք կամ չեն հայտնվում նման
միջադեպ պերիկիզակետում կամ շատ քիչ են այդ դեպքերը։ Քաղաքացիների մեծ մասը կարծում է, որ ոստիկանության համակարգն այդպես էլ չի բարեփոխվել, մյուս մասի կարծիքով էլ հակառակն է։ Ճանապարհային ոստիկանության դեպքում տգիտության մատնված օրենքը բացատրում ես ապշոց նայումա դեմքից կամ ինտերնետով անում, նման օրենք գոյություն ունի թե ոչ։ Իմ կարծիքով համեմատաբար պետք է բարեփոխված լինի, որտեղ շատ մեծ ռեսուրսներ են ծախսվել, որ փոխվի։ Զգալի բարեփոխվել է կարծում եմ։ Կա լավ ոստիկաններ էլ կան, բայց վատերն է կան։ Ոչ, ավելի վատացել է։ Որ ոստիկանությունը չի բարեփոխվել, 3 ամիս առաջ պնդել էր նաև իշխանական պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը։ Բազմաթիվ են օրինակները, թե ինչպես են ոստիկանները քաղաքացիներին փռում ասֆալտին, հետո բերման ենթարկում, բացառություն չեն անգամ Սևազգեստ մայրերը։